Եվ մի քանի զոհ եղավ հիվանդանոցում, իհարկե ոչ ստացիոնար հիվանդներից, ամբուլատոր հիվանդներից էին, դրանք երկու հոգի մի ընտանիքից, բայց բժիշկները, բուժաշխատողները կարողացան ճիշտ կազմակերպել, խուճապի չմատնվել։ Դա մի ահավոր իրավիճակ էր, երբ որ հիվանդանոցից դուրս եկան բուժաշխատողները, բժիշկները, առաջին հրահանգը այն եղավ իմ կողմից, որ շտապ դուրս բերել հիվանդներին, նորածիններին, ծննդկաններին եւ այլն։ Եվ կազմակերպել դաշտային հոսպիտալ։ Այո, այո։ Այո, մահճակալով, գրկած, պատկառակներով բոլորը լծվեցին այդ գործի, թողնելով իրանց ընտանիքը, ինֆորմացիա չունենալով ինչ է կատարվում իրենց ընտանիքի անդամների հետ։ Եվ այդ գործողությունը կատարվեց հիվանդներին, նորածիններին, բոլորին դուրս բերվեց հիվանդանոցի բակ։ Բնական է, այդ օրերի այդ սահմռկեցուցիչ իրավիճակը նույնիսկ հիշելիս է մարդ ցնցվում, ու իշնորիվ ձեր մարդասիրական այդ մեծ կոչմանը արժանի ցանկացած յուրաքանչյուր անդամի, նույնիսկ նախկին նախարար խորհրդային միության ժամանակ Էմիլ Գաբրելյան փլուզում գիրք է գրել, որտեղ Ստեփանավանին շատ մեծ տեղ է հատկացրել, և այստեղ նշան հիշատակվում է այն փաստը, երբ որ երկրաշարժի առաջին ցնցումներից հալվեցին վիրահատարանի պատերը, բժիշկները իրենց հիվանդին այդպես պատկառակով դուրս բերեցին բակ և շարունակեցին բակում վիրահատությունը։ Այո, դա իրողություն է, իրականում իրողություն է, և դրա իզուր չէ, որ ես նշեցի, որ բժիշկները, բուժաշխատողները խուճապի չմատնվեցին և շարունակեցին իրենց աշխատանքը, և դա իհարկե ունեցավ մեծ նշանակություն հիվանդանոցում զոհեր չտալու խնդրում։ Եվ ասեմ, որ արդեն մի քանի ժամ հետո մենք ստիպված էինք հիվանդանոցի տարածքից դուրս գալ և տեղափոխվել դաշտային, բացել դաշտային հիվանդանոց հոսպիտալ։ Եվ դեկտեմբերի 10-ին արդեն 3 օր անց դուք տեղափոխվեցիք հանգիստ կոոպերատիվի տարածք։ Այո, այո, իհարկե։ Որտեղ շատ արագ ծավալվեց հիվանդանոցի այն ժամանակ տնօրենը դուք էիք։ Այո, և ես մեծ պատրաստակամության և սիրով տրամադրեցի ձեզ այդ շենքը, կասեցնելով իհարկե ճանապարհությունների և էքսկուրսիաների բյուրոյի գործունեությունը, մտածելով, որ ես էլ նույնիսկ կարող եմ ինչ-որ օգտակար գործ անել այս ազգափրկիչ գործում։ Այո, դրա շնորհակալություն եմ էլի։ Եվ այդ մասին նորից Էմիլ Սամսոնիչը իր երախտագիտության տովերն է ուղղել մեր կոլեկտիվի աշխատանքին, հանգիստ կոոպերատիվի, որոնք իրենց գործը դադարեցնելով հիվանդանոց բյուրոյի շենքը տրամադրեցին երկրաշարժի տուժած հիվանդներին փրկելու գործ։ Եվ դեկտեմբերի 16-ին արդեն դուք կատարեցիք առաջին վիրահատական գործունեությունը։ Դեկտեմբերի 14-ին ծնվեց առաջին Ստեփանավանցին։ Դուք ավելի լավ եք իր։ Այո, տարեգրություն է, որոնց մորանալ հնարավոր չէ։ Միխայել Ալեքսեյիչ, աշխարհը արձագանքեց մեր այդ ողբերգությանը։ Իհարկե, իհարկե։ Եվ երախտապարտ հայ ժողովուրդը ստերևույթին իր ողջ կյանքի ընթացքում չի կարող մոռանալ այդ մեծ ու նվիրական օգնությունը ու գործունեությունը, որոնք ծավալեցին մեր Ստեփանավանում, ոչ միայն Ստեփանավանում, այլ աղիքտի գոտում ընդհանրապես։ Առաջինը մեզ օգնության հասան նորվեգացիները։ Եվ զարմանալի է, բայց փաստ,
որ նորվեգացիները իրենց գույքն ու հանդերձանքը բերելով Ստեփանավան բյուրոյի տարածք, առաջին դաշտային հոսպիտալը ծավալեցին գերմանական կարմիր խաչի աշխատողները, ինչպես բացատրել դա։ Գիտեք, այն ժամանակ, այո, դուք ճիշտ եք նկատել, ճիշտ եք հիշում, որ նորվեգական կարմիր խաչը մեզ եկավ օգնության, մի քանի օր հետո, 1-2 օր հետո, եթե չեմ սխալվում, եկավ գերմանական կարմիր խաչը, իրենց օգնությունը բերեցին։ Դա կոնկրետ պայմանավորված էր իմ ընտրությամբ, և գտնում եմ, որ ես ճիշտ ընտրություն կատարեցի, այն ժամանակ, որ ընտրեցի գերմանական կարմիր խաչին, որովհետև ես մտածում էի, որ գերմանական կարմիր խաչը ավելի շատ օգուտ կբերի Ստեփանավանին, ստեփանավանցիներին, և այդպես էլ եղավ։ Նորվեգական կարմիր խաչը տեղափոխվեց Սպիտակ, իհարկե նրանք անմիջապես սկսեցին կառուցել հիվանդանոցը, նորվեգական հիվանդանոցը, որը հիմա գործում է, իսկ գերմանացիները մի քիչ ուշ զբաղվեցին հիվանդանոցի կառուցումով, բայց պետք է ասեմ, որ մեր հիվանդանոցը իհարկե ավելի հագեցված է, ավելի ժամանակակից է, ավելի նորն է, և այդ հարցում, ընտրության հարցում ես չեմ սխալվել։ Երևի թե ասեմ, որ գերմանական ազգը, գերմանացիները ամենաշատ օգնել են Ստեփանավանին ու ստեփանավանցիներին, ոչ միայն բժշկության առումով, այլև մյուս առումներով։ Հիշեք, երբ որ գերմանական կարմիր խաչը խոհանոցներ էր բացել այգում և մարդկանց կերակուր էր բաշանում, չէ, հիշում եք, հիշում եք, այո, թե վարարաններ էր բաշանում, իհարկե, իհարկե, մանկապարտեզի շինարարությունը հետագայում, հիվանդանոցը, պոլիկլինիկայի վերակառուցումը և այլն, գերմանական թաղամասը, գերմանական թաղամասը, այո, դա բավականին լուրջ գործ էր, լուրջ աշխատանք էր, և պետք է ասել, որ շատ մեծ գործ արեցին գերմանացիները, և օգնության, տեղուրայքայի օգնության, սմնդի օգնության, շինարարության։ Մենք դեր կանդրադառնանք այդ ժամանակաշրջանին, ես կուզենամ, որ դուք նշեք բժշկական ձեր ընկերների, կոլեգաներին, որոնք անզնորած կերպով կարողացան դրսևորել իրենց և փրկչական աշխատանքը տանել։ Այո, ես ասեմ, որ դե միշտ նշվում է, որ Ստեփանավանում, Ստեփանավանի տարածքում զոհերի քանակը քիչ եղավ, իսկ ավերածությունները բնակ տարածության, շենքային ավերածությունները շատ եղան։ Ներողություն եմ խնդրում, Միխայել Ալեքսեյիչ, սիրելի բարեկամներ, ես հայցում եմ իմ ներողամտությունը այն ընտանիքներին, որոնք ունեցել են զոհեր, որ այս երեկոյի ընթացքում են կարող ենք ցավեցնել ձեր հոգին, հիշեցնել ձեր այդ մասին, բայց մոռանալ չենք կարող, ուստի խնդրում եմ ներողամիտ լինել մեզ։ Ասեմ, որ բուժ աշխատողների անզնուրած աշխատանքով գուցե ինչ-որ չափով պայմանավորված էր քիչ զոհեր ունենալը Ստեփանավանը, որովհետև ճիշտ է, մենք բժիշկներս, բուժ աշխատողներս այդքան ծանոթ չէինք այդպիսի էքստրեմալ իրավիճակ, այո, էքստրեմալ իրավիճակներում այդքան շատ տուժվածներին միանգամից օգնություն ցույց տալուն և այլն, բայց պետք է ասեմ, որ ճիշտ կազմակերպվեց, և դա ունեցավ իր դրական նշանակությունը։ Դե այն ժամանակ, իհարկե, պետք է մեր բժիշկներին հիշել, Գրիգորյան Գագիկ Արմինակիչին, հրաշալի մարդ, հրաշալի բժիշկ,
Եվ ասեմ, որ ես Գրիգորյան Գագիկին համարում եմ ոչ միայն գրագետ, ամենագրագետ բժիշկներից մեկը, այլ համարում եմ ամենակարդացած, ամենագրագետ, ամենաինտելիգենտ, ամենազարգացած, այդ անձնավորությունը Ստեփան Ավանի շրջանում, ինչու միայն Ստեփան Ավանի շրջանում, հանրապետությունում, նա նաև մեծ լավ գիտնական էր, այո, լավ մարդ էր, լավ խորհրդատու անձնավորություն էր, շատ ճիշտ էր հասկանում կյանքը, շատ օգնում էր իր ընկերներին, խորհուրդներով և այլն։ Ափսոս, հազար ափսոս, հազար ափսոս, այո, հազար ափսոս։ Երիցյան Ռաֆիկ տրավմատոլոգը, նրա կինը, Հովսեփյան Անահիտը, Մարիկյան Ռուզաննան, Պոհանյան Քնարիկը, որ մեկին ասեմ, լաբորատորիայի աշխատողները, աշխատակիցները, մի խոսքով բոլոր բժիշկները, ոչ միայն հիվանդանոցի բժիշկներն էին անում այն ինչ անհրաժեշտ է, այլ նույնիսկ այն բժիշկները, որոնք որ Ստեփան Ավանցի ուրիշ տեղ էին աշխատում, նրանք էլ վերադարձան Ստեփան Ավան և օգնեցին մեզ։ Ես հիշում եմ, ինչպիսի անձնորած աշխատանք է ընդանում Ռազմիկ Գարեգինիչը, Յակով Նիկոլայիդին, և տնտեսական շատ աշխատակիցներ, որոնց… Մարտիրոսյան Լոնիկը կարգավորում էր ամբողջ տեխնիկան և այլն, ես այդպես… Մարդիկ, որոնք տարիների հերվից չեն կորցրել այն մեծ մայրը… Պապյան Արտյոմը, այն ժամանակ ինքը հիվանդանոցում չէր աշխատում, բայց անմիջապես վերադարձավ, ուրեմն և օգնեց մեզ, շատ շատերը, հիմա անուններով բոլորին հնարավոր չէ թվարկել բոլորին, իհարկե, մենք խոնարհվում ենք այն բժիշկների առջև, որոնք անձնորած և այն տարիներին, այն դժվար տարիներին և դրանից հետո և դրանից առաջ իրենց մեծ մարդկային կարողություններով կարողացել են ներցուկ լինել։ Պետրոսյանի Վետան, չէ, բուժ գծով տեղակալ է, Միքայլ Ալեքսեյիչ, և այսպես գերմանացիները ծավալեցին ժամանակավոր հիվանդանոցը Ստեփան Ավանում, տեղադրելով 147 վագոն տնակ, որտեղ ձևավորվեց արդեն հիվանդանոցը իր բոլոր բաժանմունքներով, ծննդատուն, վիրահատարան, շքեղ մի մոդուլ բերեցին, ամեն մի բաժինը ուներ իր հիվանդասենյակները, ժամանակի առումով հիվանդանոցում գործում է շատ բաժիններ, կարդիոլոգիայի բաժին, ուրալոգիայի բաժին, վիրահատական բաժին, թերապևտիկ բաժին, մանկական բաժին, տրավմատոլոգիայի բաժին, ստոմատոլոգիայի բաժին, բոլոր սերաները ընդգրկված էին, այո, և կարծեք թե ամեն ինչ ընթանում էր նորմալ վիճակով, ու մի օր տագնապ առաջացավ ձեր մեջ, այստեղ այս պլուզում գրքում ես ուզում եմ մի երկու օր ընթերցել, եթե կարելի է, գրում է գրքի հեղինակ այն ժամանակվա առողջապահության նախարար Էմիլ Սամսոնի Գաբրելյանը, մի օր բավականին հուզված ինձ մոտեցավ Ստեփան Ավանի գլխավոր բժիշկ Միքայել Բաբլումյանը և հայտնեց այն մասին, որ գերմանացիներն արդեն ավարտել են ժամանակավոր հիվանդանոցի և պոլիկլինիկայի կառուցումը և պատրաստում են վերջնականապես մեկնել Ստեփան Ավանից։ Իմ այն հարցին, թե երբ են այդ դեպքում նրանք պլանավորում հիմնական հիվանդանոցի շինարարության սկիզբը, նա պատասխանեց, որ նրանք հրաժարվում են
հիմնական հիվանդանոց կառուցելուց։ Որն էր պատճառը, որ գերմանացիներ հրաժարվում էին հիվանդանոց կառուցելուց, չէ՞ որ այդպիսի նախատեսում կար։ Գիտեք, իհարկե դուք նշեցիք, որ գերմանական կարմիր խաչը եկավ օգնության Ստեփանավան արդեն երկրաշարժից մի քանի օր հետո, մենք պայմանավորվեցինք այո ժամանակավոր հիվանդանոց ծավալեր տնակային պայմաններում, իհարկե տնակային պայմանները վատ չէին այն ժամանակվա համար, ասեմ, և բոլոր բաժինները ծավալեցինք։ Բայց հետո երևի թե ղեկավարության հետ կապված ինչ որ չեմ կարող կոնկրետ հիմա նշել պատճառը ինչ էր, ոչ տեղային, տեղի ղեկավարության, երևի թե այն ժամանակ Սովմինի եւ այլն ղեկավարության հետ կապված ինչ որ պրոբլեմներ առաջացան, մի ժամանակ իրենք ասում էին, որ կզբաղվեն հիմնական հիվանդանոցի կառուցումով, հետո հրաժարվեցին։ Ես պրոբլեմները չեմ կարող կոնկրետ նշել, բայց փաստը մնում էր փաստ, որ այդպես էր, եւ ասեմ, հենց մեր այն ժամանակվա նախարարի Գաբրելյան Էմիլի ջանքերով, մեր ջանքերով եւ այլն գերմանական կարմիր խաչի ներկայացուցիչներին համոզեցինք, որ վերջը վերջո անհրաժեշտ է, պետք է Ստեփանավանում կառուցել հիվանդանոց, հիմնական հիվանդանոց։ Սիրելի ստեփանավանցիներ, ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ Միքայել Ալեքսեյիչի համեստության շնորհիվ նա չի բացահայտում այն կարևոր հանգամանքը, որտեղ որ ծնունդ դարավ հիմնավորելու Ստեփանավանի կենտրոնական հիվանդանոցի շինարարությունը։ Երբ որ գերմանացիների կարմիր խաչի այդ ընկերությունը ժամանակավոր հիվանդանոցը ավարտեց և մեկնում էր, եկավ Ստեփանավան կարմիր խաչի պրեզիդենտ Արքայազն Վալգենշտայնը, որի հետ հանդիպման ընթացքում Միքայել Ալեքսեյիչը համոզեց նրան, որ Ստեփանավանում արված աշխատանքը իջիկ կդառնա, եթե գերմանացիները չհիմնադրեն հիվանդանոցի շինարարությունը։ Եվ ես ներկա եմ եղել այդ իրավիճակին և վստահ եմ, որ միայն Միքայել Ալեքսեյիչի ջանքերով էր, որ կարմիր խաչի պրեզիդենտը խոստացավ անպայման կառուցել և հիվանդանոցը, և 9-րդ մանկապարտեզը, և 40 այն բնակարանները, որոնք նախատեսված էին, բայց արդեն հանվել էին ծրագրից, և վերակառուցեցին պոլիկլինիկան մեր Ստեփանավանի։ Սիրելի ստեփանավանցիներ, ուզում եմ ասել, որ այս մեծ հումանիստ մարդը, այս մեծ բժիշկը, այս մեծ ընկերը ոչ միայն կարողացավ իր փրկարարչական աշխատանքով զբաղվել ստեփանավանցիների համար, այլ նաև կառուցել հիմնական և մնայուն այնպիսի կառույցներ, ինչպիսին պոլիկլինիկան է, գլխավոր հիվանդանոցն է, 9-րդ մանկապարտեզն է, և վերջիվերջո 40 այն երջանիկ ընտանիքներն են, որոնք այսօր ապահովված են գերմանական բնակարաններով։ Այսպես, Միքայել Ալեքսեյիչ, հիվանդանոցը կառուցվեց, և երախտապարտ ստեփանավանցիները իհարկե շնորհակալ են գերմանացիներին այդ մեծ նվիրատվությունների համար։ Նրանք ոչ միայն այստեղ մատուցեցին իրենց ծառայությունները, այլ շատ հիվանդների տեղափոխեցին Գերմանիա և այնտեղ բուժեցին և ուղարկեցին վերադարձին։ Ճիշտ է։ Տարեց տարի մեր ժողովուրդը ամոքում է իր վերքերը, շուտով մենք նշելու ենք նորից երկրաշարժի տարելիցը, բայց
Օրից օր պակասեց մեր հիվանդանոցի հիվանդների թիվը, պակասեցին բժիշկների թիվը. Ո՞րն էր պատճառը, ի՞նչն է պատճառը, ես կուզենայի փոքրիկ անդրադարձանեի այդ ուղղությամբ. Դա շատ բարդ խնդիր է, ասեմ. Դա հիմնականում պայմանավորված է սոցիալական իրավիճակից. Մեկը մյուսով պայմանավորված է, հիվանդների քանակը, բժիշկների պակասելը, դրանք իրար հետ շաղկապված, իրար հետ պայմանավորված խնդիրներ են։ Բժիշկների մի մասը իհարկե տեղափոխվեցին, ոչ միայն Ստեփանավանում, այլ ընդհանուր Հայաստանի մակարդակով, նոր աշխատանք գտնելու, նոր աշխատանք փնտրելու, կամ այլ հարցերի հետ կապված, հիվանդների քիչ լինելու, աշխատատեղերի քիչ լինելու հետ կապված, հազար ու մի խնդիրներ իհարկե կան։ Իսկ հիվանդների քանակը իհարկե նորից սոցիալական խնդիր է։ Դե հիմա իհարկե շատ հարցեր լուծված, բայց մի քանի տարի առաջ դժվարություններ կար, հենց հիվանդանոցի առաջ ծառացած խնդիրներ կար, պրոբլեմներ կար, հիվանդանոցը չէր կարողանում եղած ֆինանսավորումով գոյատևել, ապահովել դեղորայքով, սնունդով, վիրապական նյութերով, դո ջերոցումով, դո աշխատավարձով, հազար ու մի պրոբլեմներ էին ծառացած, իհարկե, մեր հիվանդանոցը միշտ էլ եղել է շատ թե քիչ լավ վիճակում, բայց բոլոր դեպքերում պրոբլեմները շատ էին։ Այսօր իհարկե հիվանդանոցի առաջ դեղորայքի պրոբլեմ չկա, ջերուցման պրոբլեմ չկա, աշխատավարձի պրոբլեմ չկա։ Ժամանակը երևի պայմանավորված է, այսինքն կառավարությունը, պետությունը իր տված պատվերի դիմաց այսօր ժամանակին վճարում է, ոչ մի պրոբլեմ չկա, քիչ է, շատ է, ժամանակին վճարում է, և մենք կարողանում ենք իհարկե ապահովել հիվանդանոցի աշխատանք, այդ պրոբլեմը լուծված է, բայց հիվանդների քանակը քիչ է, հիվանդների քանակը, այ հիմա դուք նշում եք բաժինների քանակը ինչու կրճատվեց, բաժինների քանակը կրճատվեց, որովհետև հիվանդների քանակը կրճատվեց, հնարավոր չէ, երբեմն ասում են, որ կար կարձալոգիական բաժանմունք, փակեց գլխավոր, չէ, տնորենը, գլխավոր բժիշկը, տրավմատոլոգիական բաժանմունքը, ուրոլոգիական բաժանմունքը փակեց, բայց արդյոք հնարավոր է 1, 2, 3, 4, 5 հիվանդի համար մի բաժանմունք պահել։ Բաժանմունք պահելը դա նշանակում է քույրական հերթապահություն, սանիտարական հերթապահություն, բժշկական հերթապահություն և հազար ու մի ծախսեր, որոնք որ հնարավոր չէ։ Եվ հիվանդների քանակի պակասելը բերեց նրան, որ բաժանմունքները միացան իրար։ Փաստորեն մասնագիտությունները կան, բժիշկները, մասնագետները կան, բայց նրանք միացել են իրար, այսինքն թերապևտիկ, կարդիոլոգիական բաժանմունքը իրար հետ, վիրաբուժական, տրավմատոլոգիական բաժանմունքը, ուրոլոգիական իրար հետ, և ծառայությունները գործում են, բժիշկները կան, բայց իհարկե այդ բաժանմունքները օպտիմալացման ծրագրի հետ կապված, դրանք իհարկե խտացվեցին, և իհարկե դա արդարացնում է ճիշտ է։ Մենք հաճախակի լսում ենք հերուստատեյությամբ կառավարության այն որոշման մասին, որ 2006 թվականից պոլիկլինիկան լրիվ անցնում է ձրի սպասարկման գործին, այսինքն մեր ժողովուրդը, հասարակությունը կարող են արդեն պոլիկլինիկայի ակնկալել անվարձահատույց սպասարկում։ Ավելանում է արդյոք հիվանդանոցի բյուջեն և ասենք թե պետ պատվերի և ինչպես է։ Ես ասեմ ձեզ, որ դա իհարկե շատ կարևոր քայլ է, որպեսզի
ամբուլատոր պոլիկլինիկական օգնությունը, բուժ օգնությունը հիվանդը կարողանա անվճար ստանալ։ Դա շատ անհրաժեշտ եւ կարեւոր քայլ է կառավարության կողմից լրիվ արդարացված ձեւով։ Նախնական տվյալներով ասեմ, որ կա այսպիսի բան, որ ենթադրվում է, որ բուժման արժեքը, որ կառավարությունը, պետությունն է վճարում, պատվեր է տալիս սոցանապահով խմբին, անհետաձգելի դեպքերի ժամանակ եւ այլն, կառավարությունը վճարում է հիվանդանոցին։ Այո, կա այդպիսի ծրագիր, որ երևի թե բուժման արժեքը կավելանա։ Եթե բուժման արժեքը ավելացա, դեղորայքի ծախսերը ավելանում են, աշխատավարձի ուղղվող գումարները ավելանում են, կոմունալ եւ այլն, այս բոլորը իհարկե շահկապված